եւ փրկեր մեր զինվորների կյանքը, որը դուք սրիկայաբար փորձում եք շահարկել այստեղ։ Երեք տեղի ունեցած միջադեպից հետո այսօր ազգային ժողովում շարունակվում են օրակարգային հարցերի քննարկումները։ Նիստի ընթացքում ազգային ժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը հարցրել է Էդգար Ղազարյանին, թե ասելիք չունի կատարվածի վերաբերյալ։ Հարգելի գործընկերներ, միշտ հաջորդ հարցին անցնելը ես ցանկանում եմ տեղեկանալ, պարոն Էդգար Ղազարյանը ասելիք ունի։ Պարոն Ղազարյան, ասելիք ունեք։ Միացրեք պարոն Ղազարյանի խոսափողը։ Ազգային ժողովի կանոնակարգը պատգամավորների միջև նման ձևաչափով քննարկում չի նախատեսում։ Շատ լավ։ Պարոն Նարեկ Կարապետյան, ասելիք ունեք։ Ոչ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, դուք ընտրեցիք այս ճանապարհը։ Երեք ուժեղ Հայաստան խմբակցության падգամավոր Էդգար Ղազարյանի էմոցիոնալ ելույթից հետո իրավիճակը ազգային ժողովում սրվել էր։ Падգամավորները լքել էին դահլիճն ու դուրս եկել քննարկման։ Ավելի ուշ Ռուբինյանը ասել էր, որ պահանջում է Էդգար Ղազարյանից ներողություն խնդրել իր արած արտահայտության համար։ Խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանը հայտնել էր, որ քննարկում կունենան տեղի ունեցածի վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանն Ալեն Սիմոնյանին ներկայացրել է որպես անվտանգության խորհրդի նորանշանակ քարտուղար։ Արմեն Գրիգորյանին շնորհակալություն հայտնեցի այդ պաշտոնում իր կատարած աշխատանքի համար, տեսանյութին կից գրել է Փաշինյանը։ Ազգային ժողովի նախկին падգամավոր Մարտուն Գրիգորյանը կալանավորվել է 2 ամսով, հայտնել է նրա փաստաբան Արսեն Բաբայանը։ Հակակոռուպցիոն կոմիտեից ավելի վաղ հայտնել էին, որ նրա ձերբակալությունը տեղի ունեցել ընտրական հանցագործության դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում։ Ալմաթիում հանդիպել են էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը եւ Ռուսաստանի Դաշնության գյուղատնտեսության նախարար Օքսանա Լուտան։ Քննարկվել են ագրոարդյունաբերական համալիրի ոլորտում համագործակցության զարգացմանն առնչվող հարցեր։ Անդրադարձ է եղել Հայաստանի տնտեսվարողների Ռուսաստան արտադրանքի մատակարարման եւ Դաշնության տարածքով այլ երկրներ տարանցման ընթացքում արկա սահմանափակումների վերացմանը, ինչպես նաեւ լրացուցիչ վերահսկողական միջոցների կիրառմանը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել ակտիվացնելու Հայաստանի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի եւ Ռոսսելխոզնաձորի միջև համագործակցությունը եւ Ռոսսելխոզնաձորի միջև համագործակցությունը։ Պապոյանը ընդգծել է, որ արկա հարցերի շուրջ կառուցողական երկխոսությունն ու փոխադարձ լուծումների որոնումը կարևոր նշանակություն ունեն երկու երկրների տնտեսական համագործակցության հետագա զարգացման համար։ Այսօրվանից Կիևյան կամուրջը բաց է երթևեկության համար։ Հիմնանորոգման աշխատանքներն ամբողջությամբ ավարտվել են։ Այսուհետ տրոլեյբուսներն ու ավտոբուսները կվերադառնան իրենց հիմնական երթուղիներ։ Կամրջի վերանորոգման աշխատանքները մեկնարկել էին այս տարվա հունիսի 17-ին։ Վրաստանի եւ Ռուսաստանի սահմանին գտնվող Դարիալի անցակետի բնականոն աշխատանքն ու տրանսպորտային երթևեկությունն արդեն վերականգնվել են։ Մինչ այդ Վրաստանի ներքին գործերի նախարարությունը ժամանակավորապես դադարեցրել էր սահմանային կետի գործունեությունը։ Աղետների վաղ նախազգուշացման ավտոմատ համակարգի ազդանշանով հնարավոր հեղեղումների ու սողանքների վտանգի պատճառով տարածքից անհապաղ տարհանվել են քաղաքացիները, իսկ Վելեթի գյուղի մերձակայքում սահմանափակվել է տեղաշարժը։ Իսրայելական զինուժը Գազայի հատվածում նախաձեռնել է փլատակների հեռացման եւ տեղափոխման լայնածավալ ու համակարգված գործողություն։ Մարդու իրավունքների պաշտպան միջազգային կառույցներն արձանագրել են, որ հարյուրավոր միավոր տեխնիկայի ներգրավմամբ տասնյակ միլիարդավոր տոննա շինաղն արդեն իսկ դուրս է բերվել անկլավի տարածքից։ Մասնագետների պնդմամբ այս գործընթացը նպատակ ունի ոչնչացնել ռազմական հանցագործությունների հնարավոր ապացույցները եւ անհնարին դարձնել փլատակների տակ մնացած հազարավոր զոհերի մարմինների հայտնաբերումը։ Այս գործողությունները լրջորեն խաթարում են միջազգային դատական ատյաններում իրականացվող փորձաքննությունների թափանցիկությունն ու արդարադատության միջազգային դատարանում ընթացող քննության ընթացքը։ Կոլումբիայի Տոլիմա նահանգում դեռևս շարունակում են պայքարը անտառային խոշոր հրդեհների դեմ։ Արդեն ոչնչացվել են տասնյակ տներ, ավելի քան 2000 հեկտար բուսականություն ու բերք։ Չոր եղանակի ու բարձր ջերմաստիճանի պատճառով սաստկացած հրդեհների դեմ պայքարում է Կոլումբիայի բանակը, օդատիեզերական ուժերը ու փրկարար ծառայությունը։ Նահանգի տարածքում դեռևս ակտիվ է մոտ 4 տասնյակ հրդեհի օջախ։ Փրկարարները աշխատանքներ են իրականացնում կանխելու կրակի տարածումը դեպի բնակավայրեր եւ բնության արգելոցներ։ Իսպանիայի հյուսիս-արևելքում մոլեգնող խոշոր անտառային հրդեհը ոչնչացրել է ավելի քան 9000 հեկտար տարածք, ստիպելով տարհանել շուրջ 900 բնակչի։ Կրակը անմիջականորեն սպառնում է պատմական Սան Խուան դե լա Պենա վանական համալիրին, որտեղից անվտանգ վայր են տեղափոխվել մշակութային արժեքներն ու արքայական մասունքները։ Հրդեհի դեմ պայքարում է ավելի քան 500 փրկարար եւ 22 միավոր ավիացիա։ Ոստիկանությունը ձերբակալել է 28-ամյա մի տղամարդու ճանապարհաշինարարական աշխատանքների ժամանակ կրակի հնարավոր բռնկման կասկածանքով։
Սիցիլիայի էտնահրաբուխը տպավորիչ տեսարան է պարգևել գիշերվա մթության մեջ լուսավորելով իր լանջերը շիկացած լավայի վառ հոսքերով։ Մոտ 3400 մետր բարձրություն ունեցող այս լեռը Եվրոպայի ամենաակտիվ հրաբուխներից մեկն է, որի ակտիվությունը ու հոսող լավան մշտապես գտնվում են Իտալիայի իշխանության խստակույն վերահսկողության ներքո։ Բնական երևույթը այնքան գրավիչ է, որ ամեն անգամ մեծ թվով զբոսաշրջիկներ հատուկ մեկնում են այնտեղ լավայի հոսքերի տպավորիչ տեսարանը անձամբ վայելելու։ Իտալական Կոլեֆերո քաղաքում Ռոմից դեպի հարավ հզոր պայթյուն եւ հրդեհ է բռնկվել ռազմամթերքի գործարանում։ Արտակարգ դեպքը գրանցվել է պաշտպանական արդյունաբերության խոշոր ընկերության տարածքում։ Այդ ձեռնարկությունը թողարկում է հրթիռային պինդ վառելիք, ինչպես նաեւ միջին եւ խոշոր տրամաչափի զինամթերք։